Հայաստանի քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչությունում քննվող մի շարք քրեական վարույթներով ներքին գործերի նախարարության ոստիկանության ծառայողների հետ համատեղ ձեռնարկված միջոցառումների արդյունքում ձեռք են բերվել փաստական տվյալներ առ այն, որ մի շարք անձինք իրենց մոտ, տրանսպորտային միջոցներում եւ բնակության վայրերում ապօրինի պահում են զենք-զինամթերք։ Քաղաքացիական շրջանառության մեջ գտնվող ապօրինի զենք-զինամթերքը հայտնաբերելու ուղղությամբ իրականացվել են մեծածավալ քննչական եւ վարութային գործողություններ։ Մասնավորապես 2025 թվականի նոյեմբերի 5-ին բազմաթիվ, շուրջ 6 տասնյակ հասցեներում իրականացվել են խուզարկություններ, որոնց ընթացքում հայտնաբերվել եւ վերցվել են տարբեր տեսակի զենք-զինամթերք, թմրանյութեր եւ այլ առարկաներ։ Քրեական վարույթի նախաքննության ընթացքում ապօրինի զենք-զինամթերք, ինչպես նաեւ թմրամիջոցներ պահելու կասկածանքով ձերբակալվել է շուրջ 3 տասնյակ անձինք։ Հայաստանի քննչական կոմիտեն հետեւողական է լինելու քաղաքացիական շրջանառության մեջ գտնվող ապօրինի զենք-զինամթերք հայտնաբերելու եւ առգրավելու հարցում, ուստի հանրությանը հորդորում ենք ապօրինի պահվող զինամթերքը ինքնակամ հանձնել իրավապահ մարմիններին։ Միաժամանակ հիշեցնում, որ մինչեւ իրավասու մարմինների կողմից ապօրինի զենք-զինամթերքի գտնվելու վայրի մասին իմանալը, դրանք հանձնած անձը ազատվում է քրեական պատասխանատվությունից։